Ազգային գույներ հաղորդաշարի հյուրն այսօր Սեյջ ընկերության հիմնադիր, դասախոս, հանրային կապերի եւ գովազդի մասնագետ Էմմա Սարգսյանն է։ Բարև ձեզ Էմմա, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Էմմա, այս մեկ տարին շատ խնդրահարույց էր աշխարհի համար, նաեւ հայերի համար։ Խոչընդոտները շատ մեծ էին վիրուսի հետ կապված։ Ձեր ոլորտում ինչպիսին էր կյանքը մեկ տարի առաջ, վիրուսից առաջ եւ ինչպիսին է հիմա։ Թերևս մեր ոլորտը ամենածանր տուժած ոլորտներից էր, մարքեթինգի, հանրային կապերի, միջոցառումների կազմակերպման ոլորտը։ Եթե մեկ տարի առաջ, մեկ տարի եւ մի քիչ ավել առաջ մենք ապրում եւ արարում էինք այլ իրականության մեջ, ինչ որ մի պահից ամեն ինչ փոխվեց։ Որոշ բաներ ուղղակի դադարեցին տեղի ունենալ, միջոցառումները, կյանքը առաջվա ֆորմատով օֆլայն շփումը կորավ։ Եվ մենք ստիպված արդեն երկեր էինք ման գալիս եւ փորձում էինք հասկանալ, լավ, ինչպես դիմակայել, որովհետեւ նախ կար անորոշություն, մենք չգիտեինք թե երբ այս ամեն ինչը ավարտվելու։ Եվ մյուս կողմից պետք էր ոլորտը կենթանի պահել։ Պետք էին միջոցառումներ, պետք էր օֆլայն շփում եւ գտանք ինչ որ մի ալտերնատիվա, այսպես ասած, օնլայն շփման միջոցով, նույնիսկ միջոցառումներ էինք անում օնլայն ու կյանքը միանգամից օֆլայնից դարձավ օնլայն։ Դա էլ իր խնդիրները բերեց իր հետ, որովհետեւ բոլորիս էլ պարզ է, որ անձնապես շփումը որևէ ձևով չի կարող փոխարինվել նույնիսկ ամենալավ տեխնոլոգիայով, նույնիսկ ամենալավ սոֆթով, բայց դե ստիպված էինք թե դասերը այդպես կազմակերպել, թե միջոցառումներ անել, ընտելացանք եւ դա ունեցավ նաեւ հակառակ էֆեկտ, հարմարվեցինք, ընկանք կոմֆորտ զոնայի մեջ եւ սկսեցինք էլ չուզենալ տնից դուրս գալ, էլ չուզենալ օֆլայն միջոցառումների գնալ, էլի մինչեւ ինչ որ պահ, բեկումնային պահ, որ որոշ մարդկանց մոտ էլ եղավ այդ կարոտի զգացումը, որ չէ ցանկալի է եւ շատ լավ է որ գնանք հետ վերադառնանք մեր կյանքին։ Իրոք տարին շատ դաժան էր եւ փորձություն էր բոլոր բիզնեսների համար, կարող էին նրանք հարմարվել, ինչպես կդիմակայեին ու իհարկե շատ բիզնեսներ դե դուրս մնացին մրցակցությունից, որովհետեւ որոշները ավելի ուժեղ գտնվեցին, ավելի ճկուն գտնվեցին, ադապտացվեցին նոր իրականությանը, իսկ մյուսներն էլ ուղղակի չկարողացան դիմանալ այս ամենին եւ դուրս եկան շոկայից։ Որպես մասնագետ, կասեք, որ ոլորտներն են ամենից շատը տուժել։ Ամենից շատը տուժեց բնականաբար հյուրանոցային զբոսաշրջային ոլորտը, զբոսաշրջային մասնագետներ, գիծ էքսկուրսավարները իրենք շատ արագ փորձեցին վերակազմակերպել եւ այլ որակավորում ստանալ տարբեր ոլորտներում։ Տուժեց միջոցառումների կազմակերպումը, մենք շատ միջոցառումներ ունենք, որոնք ուղղակի հետաձգվեցին եւ չեղյալ համարվեցին, ինչպես նաեւ ամբողջ աշխարհում, մինչև հիմա էլ, մինչև այս տարի էլ դեռ կա այդ ռիսկը, դեռ կա վտանգ, որ ցանկացած միջոցառում կազմակերպելուց առաջ մի քանի անգամ մտածում են, որպեսզի հասկանան արդյոք կգան հյուրեր, եթե ունենք արտերկրից ժամանող հյուրեր, արդյոք այդ օֆլայն միջոցառումը տեղի կունենա եւ տեղին կլինի, որովհետեւ նույնիսկ եթե, չգիտեմ, սահմանափակումներն են մեղմացվել, կա պատվաստանյութ եւ պատվաստումներ, դեռ դա երաշխիք չի, որ հյուրերը կժամանեն, կգան եւ միջոցառումը տեղի կունենա։ Ժամանակա պետք, որպեսզի նորից վերադառնանք մեր հին կյանքին, եթե երբևէ կվերադառնանք։ Շատ բարի։ Ըստ ձեր կանխատեսման, քանի տարի է պետք, որ վերադառնանք մեր նույն կյանքին։ Այդ կախված է մեզանից։ Ամեն մեկի համար յուրահատուկ յուրովի ինչ որ մոտեցում ունենք։ Ես կարդացի վերջերս մի հոդված էր, որ ասում էր 7 տարուց նոր կկարողանանք վերադառնալ մեր կյանքի բնականon ռիթմին։ Սակայն եթե մենք մեզ լավ պահենք, խելոք պահենք եւ բոլոր պրիվենտիվ գործողություններն իրականացնենք, ինչու՞ չէ միգուցե նաեւ պատվաստանյութ, պատվաստվել եւ այլ հնարավոր է եւ շատ կուզենք, որպեսզի կյանքը վերադառնա հին ռիթմին հնարավորինս արագ, որովհետեւ բոլորս էլ կարոտում ենք ճանապարհորդությունը, բոլորս էլ ուզում ենք մեր աշխատանքը իրականացնել այնպես ինչպես անում էինք մինչև անցյալ տարվա չարաբաստիկ մարտը եւ բոլորս էլ ուզում ենք որպեսզի վերադառնանք մեր կյանքի հին ռիթմին, բայց մասնագետները կանխատեսում են, որ դեռ մի 5-6 տարի գոնե ինչ որ չափով այս տեմպը կպահպանվի։ Էմմա, գովազդը որքանով է կարևոր բաղադրիչ բիզնեսի հաջողության հարցում։ Տեսեք, խոսեցինք կովիդից, խոսեցինք եկանք գովազդին, ցանկացած իրավիճակում, երբ որ մի բան են չի գնում, ինչ են անում բիզնեսները առաջինը, կտրում են մարքեթինգին հատկացվող բյուջեն։ Իսկ քանի որ գիտենք, որ PR-ը, գովազդը, բրենդինգը եւ մնացածը մարքեթինգի ճյուղերն են,
Գովազդի կարևորություն թերագնահատելու արդյունքում երբեմն ունենում ենք շատ տխուր տեսարաններ, երբեմն ունենում ենք ոչ գրագետ ստեղծված գովազդային արշավներ ու ունենում ենք ֆիրմաներ եւ ղեկավարություններ, որոնք թերագնահատում են ուղղակի գովազդի դերը։ Ես իմ ուսանողներին եմ միշտ ասում եմ գովազդի նպատակը ոչ թե նա որ դու մեկ անգամ վաճառես քո ապրանքը տվյալ քո պոտենցիալ հաճախորդին, այլ գովազդի նպատակն է, որպեսզի դու իրեն դարձնես քո մշտական հաճախորդը։ Թե չէ ապրանք գները մեկ անգամ բոլորս էլ կարող ենք, բայց ինչպես թե դու դա փաթեթավորես եւ ինչպես բիզնեսը եւ քո process-ները հավասար կգնան գովազդի հետ միաժամանակ, որպեսզի կարողանան այդ մարդուն դարձնել քո մշտական եւ լոյալ հաճախորդը, այդ արդեն արվեստ է, որը պետք է ցանկալի է, այսպես ասած, ճիշտ տիրապետել, բավարար ուշադրության արժանացնել եւ հասկանալ, որ առանց գովազդի շատ process-ներ ուղղակի, հավուր պատշաճի տեղի չեն ունենա, այսպես ասեմ։ Իհարկե կան ընկերություններ, որոնք ասում են, դա մեզ գովազդ պետք չի, մենք այնքան լավն ենք, վստահեցնում եմ, եթե դուք Coca-Cola-ն չեք, Apple-ը չեք, որը էլի գովազդի վրա բավականին լուրջ գումար է ծախսում, բոլորիս գովազդը անհրաժեշտ է։ Իսկ լինում է, որ գովազդը հակառակ ազդեցություն ունենա։ Այո, տարբեր մոտեցումներ կան դրան, մեկը կոչվում է գովազդի մաշվածություն։ Այսինքն, այնքան ենք մենք գովազդը ցույց տալիս նույն կանալով, նույն աուդիտորիային, որ մարդիկ ուղակի կամ իմունիտետ են ձեռք բերում, կամ արդեն զզվում են, կնայեք արտադրության գովազդից, եւ լինում է, որ մենք գովազդը սխալ թիրախին ենք ցուցադրում, կամ սխալ ունկնդիրներին ենք թիրախավորում, ուղղակի այդ դեպքում գովազդը ինքը գումարի վատնում է։ Մյուս տարբերակը գովազդի, թաքնված գովազդն է կամ product placement-ը, որը որ մենք շատ հաճախ շատ տեսնում ենք տարբեր ֆիլմերում, սիթկոմներում, սերիալներում, թե հայկական եւ թե ոչ հայկական, այստեղ էլ խնդիրը կայանում է նրանում, որպեսզի հնարավորինս նրբորեն քո պոտենցիալ թիրախին բացատրես, որ այս product-ը կամ այս ծառայությունը ինքը լավն է։ Գնիր օգտագործիր, բայց մեր մոտ կա թյուր ըմբռնում, թյուր ընկալում ու դա ինչ որտեղ նաև հասկանալի է բիզնեսի սեփականատիրոջ տեսանկյունից։ Եթե ես վճարում եմ X գումար, իմ ապրանքը կամ ծառայությունը գովազդելու համար տվյալ ֆիլմում կամ հաղորդման մեջ, ինձ համար շատ կարևոր է, որպեսզի հնարավորինս շատ ես տեսնեմ այդ product-ը եւ ինքս իմ համար վստահ լինեմ, որ product-ը գովազդվեց մի քանի անգամ, մի քանի վայրկյան տևողությամբ։ Մինչդեռ դա երբեմն կարող է հանգեցնել հակառակ արդյունքին, դա երբեմն կարող է հանգեցնել ուղղակի նրան, որ մարդիկ չուզենան նայել, իսկ հակառակ բaragայում, երբ որ մենք նայում ենք արդեն արտասահմանյան, նույնիսկ Friends հեռուստասերիալը ընկերներ, շատ հայտնի, բոլորը կարծում եմ գիտեն, այդ հեռուստասերիալում ես այս վերջերս, երբ որ արդեն մասնագիտորեն էի նայում, ես տեսա այնքան գովազդներ թաքնված, որ որևէ բառ չէր ասվում տվյալ ընկերության կամ տվյալ խանութի մասին, որը որ գովազդվում էր, ուղղակի հերոսները խոսում են եւ ընդհանրապես տոպրակ էր դրած այնտեղ ֆիրմայի լոգոյով, բայց իմ աչքը ծակեց ու վստահ եմ դա շատ ավելի արդյունավետ է եղել, քան շատ երկար եւ, չգիտեմ, բազմերանգ գովազդվող ապրանքները եւ ծառայությունները մեր իրականության մեջ։ 2019 թվականին Լոնդոնում մասնակցել եք գովազդների փառատոնի, խնդրում եմ ներկայացրեք ինչ փառատոն էր, ինչպես գնացիք, ինչպես մասնակցեցիք։ Աշխարհում կա մի քանի հեղինակավոր գովազդային փառատոն, գովազդի եւ նորարարության փառատոն։ Մեկը մեզ շատ հայտնի Կանի առյուծներն են եւ երկրորդը Լոնդոնի D&AD փառատոնն է։ Որպեսզի պատկերացնենք մասշտաբը, մրցանակաբաշխության համար ամեն տարի ամենակիչը 22-23 հազար դիմորդ է հավաքվում ու նրանցից հաշված 10-12 հոգի են ստանում մրցանակը 22000-ից 12 հոգի ամբողջ աշխարհի մակարդակով ու քանի որ մենք հիմնադրել ենք Երևանի արտաքին գովազդի փառատոնը տարիներ առաջ, որի նպատակն էր Հայաստանում այ զարգացնել գովազդային շուկան եւ համաշխարհային լավագույն փորձը բերել Հայաստան, ինչը մենք արեցինք էլի մինչեւ կորոնավիրուսը եւ այս տարի հույս ունենք, որ կշարունակենք։ Գալիս էին լավագույն գովազդային ընկերությունների ղեկավարներ, մաստեր կլասեր էին անում ու մենք տեսանք այդ 3 տարիների ընթացքում, որ գովազդի որակը փոխվում է։ Գովազդի որակը սկսեց լավանալ, ֆիրմաները սկսեցին հետաքրքրվել, որովհետև իրենց համար է շատ կարևոր, ասենք, Saatchi կրեատիվ տնօրենից մրցանակ ստանալ իրենց սարքած գովազդի համար։ Այդպիսով կարողացանք մտածելակերպ եւ ստերեոտիպ կոտրել։ Եվ այդ փառատոնի շրջանակներում մեզ հյուրընկալվեց նաև D&AD փառատոնի տնօրենը, որը եւ ժյուրիի անդամ էր եւ մաստեր կլաս ունեցավ բավականին հետաքրքիր թեմաների շուրջ հենց արտաքին գովազդի մասին, ու որից հետո ինձ հրավիրեցին հյուր լինել D&AD փառատոնին 2019 թվականին, որից հետո էլի չկայացավ փառատոնը, բարձ պատճառներով կորոնավիրուս եւ այլն։ Ինչքան էլ որ այստեղ դասավանդել եմ, ինչքան էլ որ տարբեր տրեյնինգներ եմ անցկացրել, բնական է Լոնդոնում
խոսել փառատոնին, որտեղ ամբողջ աշխարհից հազարավոր մարդիկ են եւ քո լսարանը 250-300 հոգի է, շատ համ մարտահրավեր, համ մեծ տենց ադրենալինի պաշար ինձ համար ու հատկապես լավ էր հետո, երբ որ արդեն իմ մաստեր կլասը ավարտվեց, թե ինչքան են մարդիկ ինձ մոտենում եւ տարբեր հարցեր տալիս, ես հասկացա, որ հաջողել եմ թե ներկայացնել իմ երկիրը եւ թե ներկայացնել անձի բրենդավորումը որպես թեմա, որի շուրջ ինձ խնդրել էին խոսել։ Մի խոսքով լավ փորձառություններ, դեռևս միակ հայն եմ եւ միակ կինը, ով խոսել է նման մասշտաբի փառատոնին, կարծում եմ վերջինը չեմ լինի եւ հույս ունեմ, որ էլի հայեր կներկայացնեն Հայաստանը տարբեր հեղինակավոր փառատոնների սպիկերի կարգավիճակով։ Այ անձի բրենդավորումից խոսեցիք, որքանով է գործում Հայաստանում անձի բրենդավորումը։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս իրականում։ Մարդիկ բավականին տարբեր կերպ են մոտենում փաստին, որ կարող է ինչ-որ մի ընկերություն կամ ինչ-որ մի անհատ աշխատել քո անձի վրա եւ դու դրանից ինչ-որ արդյունք ստանաս։ Շատ հաճախ, եթե մենք խոսում ենք խոշոր բիզնեսմենների մասին կամ միգուցե քաղաքական գործիչների մասին, բացի նրանից, որ մտածում են, որ չլինի այդ հանրահռչակման պահը, որ ինչ-որ մեկը աշխատում է իրենց բրենդի վրա, երկրորդը կա ինֆորմացիայի խնդիր, որ ինչ-որ մեկը չմտնի անձնական տարածք չանցնի ինչ-որ գծեր, որպեսզի կարողանա մարդուն բրենդավորել, իսկ որպեսզի մենք կարողանանք մեր ցանկացած կլիենտի հետ, հա, մենք նստում երկար խոսում ենք, ճանաչում ենք իրեն, ինչ նախասիրություններ ունի, ինչ է սիրում, ինչ չի սիրում, ու դա ու բավականին թրերով էր ընդունվում ժամանակին, հիմա քիչ-քիչ սկսում ենք հասկանալ, որ չէ, կարևորը ունենալ on-line ներկայություն, ունենալ off-line ներկայություն, որովհետև անկախ ամեն ինչից, անկախ թե մենք ով ենք, ինչ ենք անում եւ ինչով ենք զբաղվում, մարդիկ ընդհանրապես Google են անում եւ շատ կարեւոր է որ Google-ի պատմությունը, որը որ գալիս է ձեր անուն ազգանունը դնելուց հետո լինի ձեզ դուրեկան։ Իսկ դա մի մասա, որին մենք մասնագիտանում ենք, սկսել ենք ուշադրություն դարձնել, սկսել ենք գումար ծախսել այդ ծառայության վրա, ինչը շատ էլի գովելի է, բայց նաև պետք է նշեմ այս այն ծառայությունը, որը գովազդի չի ենթարկվում բացարձակ։ Որևէ մեկը մեզ մոտ չի եկել գովազդով անձի բրենդավորում ծառայության համար, հա, մեր ֆիրման ունի տարբեր ծառայություն, միջոցառումներ եւ այլ, այդտեղ գովազդը շատ լավ աշխատում է, բայց անձի բրենդավորում ծառայությունը ինքը աշխատում է միայն այդ սարաֆան ռադիո կոչվածով։ Այսինքն ես օգտվել եմ, դուրս եկել է, իմ մտերիմ ընկերոջը ասում եմ, գիտես, այս հենց ընկերություն կա, զբաղվում է այս ծառայությունով, ինքը ինձ հավատալով դիմում է։ Շատ հետաքրքիր էր սկզբում հետևելը դա, հետո արդեն հասկացանք, որ չէ, մարդիկ իրենց անձի նկատմամբ շատ պահանջկոտ են, մարդիկ իրենց այդ privacy կոչվածի նկատմամբ շատ պահանջկոտ են, իրենց համար շատ կարևոր է, որպեսզի լինի երրորդ անձ, ով կերաշխավորի, ով միգուցե հենարան կլինի, որ ասի, այ գնացեք այս ընկերության մոտ, իրենք շատ լավ են անում այս ինչ ծառայությունը։ Այ հետաքրքիր է։ Կան այնպիսի ընկերություններ կամ այնպիսի պրոդուկտներ, որոնց գովազդին դուք դեմ եք։ Կարծում եք, որ գովազդի կարիք չկա, պետք չէ, կամ իրենց գովազդը այդքան արդյունավետ չի լինի հենց իրենց համար։ Կան այդպիսի։ Գիտեք, դեմ լինելը մասնագիտական էթիկան մի քիչ կխախտեմ, եթե ասեմ, օ, այս ընկերությունը այս ինչ ոտ բան է անում, ես կարծում եմ չկա այդպիսի ընկերություն, ով չունի գովազդի կարիք։ Բոլորը ունեն, բայց ունեն ճիշտ գովազդի կարիք։ Կան ընկերություններ, որոնք իհարկե անում են գովազդ, անում շատ ագրեսիվ գովազդային արշավներ, բայց որպես մասնագետ, երբ որ նայում ես, դրա տակ ֆունդամենտ չկա։ Մենք ինչ ենք ասում, մենք ասում ենք, որ հա գովազդը կարող ես անել ժամանակ առ ժամանակ, որովհետև բնականը չես կարող այնքան բյուջե ունենալ, որպեսզի կարողանաս անդադար գովազդ ունենալ, բայց կա շատ հրաշք դիսցիպլինա, որը կոչվում է հանրային կապեր, որը ձեր ամբողջ հեղինակության, ձեր կազմակերպության հեղինակության մասին է ու որը իրականացնելու է գործելու համար աստղաբաշխական գումարներ պետք չեն։ Պետք է ուղղակի խելացի մասնագետ, պետք է ուղղակի հստակ ստրատեգիա, թե A կետից B կետ երբ ենք գնում եւ ինչ քայլերի հաջորդականությամբ։ Այդ A կետից B կետ գնալու արանքում թե կունենանք գովազդային արշավներ, թե չենք ունենա, այդ արդեն հարցի մյուս կողմն է, բայց երբ որ մենք ունենանք հստակ, հաստատղտավորված ստրատեգիա, թե ինչպես ենք գնում վաճառքների ավելացմանը, ընկերության մասին ազդեցության բարձրացմանը, դուք ասեք, ինչ ինդիկատորներ կդնի ընկերությունը, այդ ժամանակ ավելի հեշտ կլինի եւ ավելի գրագետ կարվի ցանկացած գովազդային արշավ։ Այ հետաքրքիր է, ձեր մասնագիտությունը ինչպես եք ընտրել։ Իմ մասնագիտությունը ընտրել եմ մարքեթինգի 3-րդ դասին թերևս։ Ես ինքս տնտեսագետ եմ։ Ու երբևէ PR չեմ սովորել, երբևէ գովազդ որպես այդպեսին չեմ սովորել, բայց արի ուտես աշխատանքային փորձով, դասընթացներով եկավ մի պահ, որ հենց ամերիկյան համալսարանում իմ հետ հիմնադրվեց PR-ի կուրսը։
Չկար մինչև այդ եւ ինձ խնդրեցին, որպեսզի ես օգնեմ, այդ ժամանակ արդեն ոլորտում 10 տարվա փորձ ունեի, հենց PR ոլորտում ու հենց Հայաստանում եւ նաեւ Մեծ Բրիտանիայում եւ Վրաստանում, ու ինձ խնդրեցին, որպեսզի ես կուրսը սարքեմ։ Մենեջմենտ կառավարում մասնագիտությամբ ընդունվեցի պետական տնտեսագիտական համալսարան, մարքեթինգի երրորդ դասից սիրահարվեցի ուղղակի առարկային եւ որոշեցի, որ այդ այսու իմ կարիերան ընթանալու է այդ ուղղությամբ։ Ընտրեցի PR-ը, որովհետեւ հասկացա, որ PR-ում գործ կա անելու։ Հա, ինչքան ուզում ասենք, գովազդ, բրենդինգ եւ այլ, PR-ում անմշակ դաշտ էր 2008-2009 թվականին ոչինչ չկար, չէինք հասկանում ընդհանրապես ինչ է այդ PR-ը, խառնում էին գովազդի հետ, մի խոսքով մինչև հիմա ենք իհարկե դա անում, բայց հասկացա, որ այս այնտեղն է, որտեղ ես կարող եմ եւ ուզում եմ ունենալ ներդրում, կատարել փոփոխություններ, ու երբ որ աշխատեցի մի քանի տարի այդ ոլորտում, ծանոթացա շատ լավ հայաստանյան շուկային, միջազգային կազմակերպության տեսանկյունից, կառավարության տեսանկյունից, բիզնեսի տեսանկյունից, տեսա դժվարությունները, տեսա ինչն է այստեղ հեշտ, ու երբ սովորում էի արդեն Միացյալ Թագավորությունում եւ այնտեղ էի աշխատում, էլի PR-ի ոլորտում զուգահեռներ տարա։ Տեսա, թե ինչքան շատ բան կա անելու, ու հայրենիք վերադառնալու պես հիմնեցի իմ PR ընկերությունը այդ բագաժով լեցուն, որ այսպես բաներ կարելի է փոխել, այսպիսի բաներ կարելի է անել։ Ու դեռ անդադար, հա, ցանկացած մասնագիտություն կարծում եմ մենակ PR-ը չի, անդադար կրթվելու, ինքնակրթվելու ուղին բռնած, փորձում ենք մենք ինքներս մեզ կրթել թիմով եւ նաեւ մատուցել որակյալ ծառայություններ, փոխել շուկան, կոտրել կարծրատիպերը, ու դարձնել շուկան ավելի լավ PR-ի եւ PR մասնագետների համար։ Հայաստանում հայկական արտադրանքը որքանով է մրցունակ եւ որքանով են առավելություններ տալիս այ հայկական արտադրանքին։ Քայլեր արվում են թեկուս պետական մակարդակով, որպեսզի հայկականը բարձրանա, առավելություններ ունենա եւ այլն եւ այլն։ Գիտեք, այսպես ասեմ, պետական մակարդակ կամ այլ մակարդակ չկա, այստեղ խնդիրը մեր մեջ է։ Մենք ինչպես ենք ինքներս ընկալում հայկական արտադրանքը։ Ես ինքս իմ ամբողջ գիտակից կյանքը չեմ գնել երբևէ որևէ արտադրանք արտադրված այլ երկրում, եթե կա դրա հայկական այլընտրանքը։ Ինչու՞, որովհետև ես կարծում եմ, որ գնելով հայկական արտադրանք ես հարկի տեսքով իմ ներդրումն եմ ունենում, ես այդ բիզնեսին եմ օգնում, որպեսզի ինքը կարողանա վաղը, միգուցե հիմա որակը մի քիչ լավ չի, մի քիչ այն մեր տենց պահանջներին չի բավարարում, բայց վաղը ինքը կարողանալու ավելի ընդլայնվի, ավելի լավ պրոդուկտ տա, ավելի լավ ծառայություն տա, ավելի լավ customer service տա, հաճախորդների սպասարկում տա, այդ գիտակցությունը պետք է լինի մեր մեջ։ Մենք պիտի հասկանանք, որ բոլորով միասին մեր ուժերով ենք կարողանալու կերտենք այն Հայաստանը, որում որ մենք եւ մեր երեխաները ուզում ենք ապրեն։ Իսկ թե ինչքանով մենք դա կանենք կամ ինչքանով պետությունը կաջակցի, արդեն ասում եմ դիալը տեխնիկի։ Կարևոր որ մենք մեր մեջ ունենանք եւ կարողանանք այդ գիծը առաջ տանել, չմտածենք, որ մեր մի քիչ ավելի հարմարավետ լինելու համար գնենք այլ երկրում արտադրված արտադրանք, այլ չեմ ասում թշնամի երկրների մասին, ինչը շատ ցավոտ թեմա է հենց անձամբ իմ համար, ու ես կարծում եմ, որ եթե բոլորս այդպես մտածենք, մի մեծ քայլ կգնանք դեպի առաջ։ Ինչպիսին եք ուզում տեսնել Հայաստանը, թեկուզ ձեր ոլորտի հետ կապված 5 տարի կամ 10 տարի անց։ Ամեն տարի ես ուզում եմ տեսնեմ Հայաստանը զարգացած։ Ինչքան զարգանա Հայաստանը, այնքան իմ ոլորտը կզարգանա։ Ինչքան զարգանա իմ ոլորտը, այնքան մենք փոքր քայլ կանենք, կնպաստենք Հայաստանի զարգացմանը։ Իսկ զարգացում կարող է լինել ամեն ձևի, հա, սկսած մինչև տնտեսական զարգացումից, ներդրումներ ներգրավելուց, վերջացրած տարական, հա, քաղաքացիական պատասխանատվության զգացումով, շատ բաներ ինքներս ենք տեսնում դրսում, չգիտեմ, սկսած աղբը թափելու կուլտուրայից մինչև մարդկանց հետ խոսելու կուլտուրան, էլի մեր ձեռքերում է ամեն ինչ։ Մենք ենք զարգացնելու, որ նստենք ասենք երկիրը պետությունը մեր համար ոչինչ չի անում, երկիրը ոչինչ չի անում, երկիր չի, դրանով չի զարգանալու։ Ամեն մեկս պետք է ամեն առավոտ արթնանանք, գնանք մեր սիրելի աշխատանքին եւ անենք այն աշխատանքը, որը մի քայլ երկիրը առաջատանելու դեպի զարգացում։ Անենք դա սիրով, ու այդ ժամանակ շատ ավելի արագ կհասնենք մեր ցանկացած արդյունքին։